Suma lăragluțan meci, micanișat calevor canon nercan. Nu e recnen himna canum, e rechit meca ce-și gârtuțumne. Vă vedeți în zer harții meci, ar trebui să voci ce-și grit te e ca tvuțunca. E fără tu pândume canum, vor nachinu, he să asem, vor nachinu, vor varcea pe tasele carmiș gățării vera berial vor eve ban, scalvem să zvăstaiesne, vor da. Ce, în ce orice ce, este că șat care vor acești gârtuți în America. Ai că e vor meng jos, meng vor avea mi tema i vera bereal. Meng pe că ne va zaguină porțen, șat hăstac pastere ce ștel, e ceargeana cum josel. Iar pe ve carmiș gățării vera bereal, vor avea bani și astfel. Ai în armă, vor pe că carmiș gățării ce line. Es harță, e la vima bovanda ca în pata schane. Es harță, hetevali masin e. Ima orinac bolorat centronum, iantadren clinum, x jami. Ova, ov carve asel. Bernat Hapman iantaka e centron, te Bernat Hapman iantaka ci. Insumă, e. Vor avea te tare, stari, mez motana ta ca nafto mechinaneri cana că e a canore naciume, e ca că nerec pați reziniți, ci ce în caroc zâchel, e vet abolul afto mechinaneri, te ha vorel merg ca acum. Heteva pe spet ca încior mijot zernar, ken, vor pise afto mechinaneri cana că porțen că ne va zesne, in ce în canum de la hamar. Zargați numen gana în transportă, hama car ca in ex zargați num. Avelați numen ca autobusa în gățeră, naev ihașiv, carmit gățării, cam capuit gățării, ce gite minci pisinire în călinen. Եվ նաև որոշակի օրեն սահմանափակում ենք անհատական ավտոմեքենաների շարժը։ Այս որոշումը այս տրամաբանությունից բխող որոշում է։ Եվ այստեղ միշտ ընտրությունը կամ այսպես ասած դու սահմանափակում ես անհատական ավտոմեքենաների շարժը եւ զարգացնում ես հանրային տրանսպորտը կամ չես սահմանափակում եւ չես զարգացնում։ Մեր ընտրությունը եղել է սահմանափակում ենք եւ զարգացնում ենք հանրային տրանսպորտը։ Ես թանկացում չէի կոչի, որովհետև այն նախագիծը, որը որ քննարկվում է հանրային տրանսպորտի ոլորտում, ու համենայն դեպս այն նախնական առաջարկը, որը որ արվել է մեր գործընկերների կողմից, քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումների, ինքը ուղղակի պրոդուկտային տարբերություն է տալիս, եւ այնտեղ կան պրոդուկտներ, որոնք որ գրեթե, այսպես ասած, նույն գինն են գալիս, ինչ հիմիկվա տրանսպորտի գինն է, կամ նույնիսկ որոշ դեպքերում ավելի էժան, բայց այդ իհարկե արդեն վերաբերում է մի փոքր ավելի երկարաժամկետ, այդ ասենք միգուցե երամսյակային կամ տարվա տոմս առնելու։ Նման պրոդուկտ չի լինելու, այսինքն մեկ անգամ տրանսպորտից մի անգամյա օգտվելու հնարավորություն չի լինելու, լինելու է այսպես ասած մի քանի տեղ փոխով տոմս, լինելու է մեկ օրվա տոմս, լինելու է մեկ շաբաթվա տոմս, լինելու է մեկ ամսվա տոմս, տարեկան տոմս եւ եւս մեկ երկու այլ տոմսի տեսակներ, այսինքն տեսակն է փոխվում, այլևս այդ մեկ անգամյա հնարավորությունը չկա, այդ մեկ անգամյան նույնիսկ ինքը մի քանի անգամյա է լինելու, այսինքն հաճախակի օգտվողը տրանսպորտից ինքը մեկ անգամյա տոմս երբևէ չի գնելու, ինքը բազմանգամյա օգտագործման տոմսեր է գնելու, ու ասեմ նաև, որ որոշակի նաև արտոնություններ ենք պատրաստվում սահմանել տարբեր խավերի երևանցիների համար, եւ կարծում եմ դա նույնպես որոշ չափով, այսպես ասած, կմեղմացնի այն պոտենցիալ բեռը, որ կարող է առաջանալ մարդկանց վրա հավելել։